Շատ մարդիկ կարող է զղջան իրենց արարքների համար, ինչ որ բան են արել, ինչ որ բան է տեղի ունեցել, բայց մինչև վերջ չգնան։ Իսկական ապաշխարությունը չլինի, որը իսկական ապաշխարությունը գործերով է, արդեն պտուղով է։ Միշտ չի որ նույնիսկ այդ արցունքները, որ տենց գալիս է, վերջը ավարտվում է դրական ելքով։ Չէ։ Մենք տեսնում ենք Հուդայի պատմությունը, երբ որ Հուդան մատնեց 3 տարի պտտվելով տերերի տիրոջ հետ, տեսնելով նրա հրաշքները, նրա մեծամեծ գործերը, նրա սերը, բարությունը, գնաց մի քանի արծաթով մատնեց։ Բայց հետո մենք հետաքրքիր բան ենք տեսնում Մատթեոս 27-րդ գլխի մեջ, ասում է, զղջալով գնաց այդ 30 արծաթը հետ տվեց, զղջալով։ Բայց զղջալը վերջնական արդյունքը չի։ Մարդը կարա զղջա, բայց չգնա հասնի այն ճշմարիտ Աստծո ուզած վերջաբանին։ Զղջաց, ասում է, արծաթները վերադարձրեց, անմիջապես դրանից հետո, ասում է, գնաց ինքն իրեն խեղդեց։ Տեսաք ոնց այդ աշխարհի տրտմությունը տարավ մահվան։